13-ին նկուլող Պուղլապլանետ արտ կամ ծրագրի շրջանակներում ՅՈՒՆԵՍԿՕ-ի Փարիզի կենտրոնակայանում իրենց ստեղծագործություններով հանդես եկան կերպարվեստի շուրջ 30 ներկայացուցիչներ, գրեթե բոլոր աշխարհամասերից։ Հայաստանը միջազգային այս հեղինակավոր հավաքին ներկայացնում էր գեղանկարիչ Արտուր Հովհաննիսյանը։ Ամեն ինչ սկսվեց 2016 թվականին, երբ Անդորրայում տեղի ունեցավ տարբեր աշխարհամասերից եկած երիտասարդ նկարիչների հավաք։ Ներկայացված են բազմաթիվ տարբեր աշխարհամասերից, ինչպես ասեցի, տարբեր պետություններից երիտասարդներ, Աֆրիկայից մինչև եվրոպական երկրներ, Կանադա, Ճապոնիա, Չինաստան եւ այլն, եւ շփումից զատ ստեղծվեցին նաև աշխատանքներ։ Հա տեղում մենք ստեղծագործում էինք, շփվում էինք, այսպես ասած մշակութային փոխհարաբերության մեջ ենք եւ ուրեմն այժմ էլ այնտեղ կատարված աշխատանքների ցուցադրությունն է։ Այս ցուցադրությունը արդեն անցեկացում Փարիզի ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխամասում։ Այստեղ ներկայացված են մասնակիցների աշխատանքները, այդ թվում նաև իմ ստեղծագործությունը, որը ես անվանեցի ուրեմն երիտասարդներն իմ շուրջ։ Այսինքն այստեղ հավաքական մի պատկեր է, որտեղ պայմանականորեն պատկերված են այդ նշածս տարբեր երկրների ուրեմն երիտասարդներ։ Նպատակը սենց այդ մշակութային փոխհարաբերության, միասնականության, համերաշխության, ուրեմն համերաշխությունն է, համերաշխության փոխանցումն է կտավի։ Merci de votre présence. Monsieur Elondou, représentant de la Direction générale de l'UNESCO, cher Joseph Talleres, président de la Commission nationale UNESCO de la Principauté d'Andorre, cher Edba, la marraine de ce projet ARCAM, ambassadrice de bonne volonté et envoyée spéciale pour la diplomatie culturelle. C'est pour nous tous, Excellences, Mesdames et Messieurs, c'est vraiment pour nous tous une grande émotion de vous présenter ce qui est déjà la 5e édition du projet ARCAM Andorra. Երիտասարդական այս ծավալուն միջոցառումը հիմնվել եւ անց է կացվում ՅՈՒՆԵՍԿՕ-ի միավորված ազգերի կրթության, գիտության եւ մշակույթի կազմակերպության հովանու ներքո։ Dire que vraiment j'ai découvert avec admiration que depuis sa création, ARCAM Andorra a rassemblé, si je ne me trompe, près de 150 artistes et contribué à la création de près de 500 œuvres originales, dont certaines ont déjà participé à des expositions itinérantes. Գույնի գծի լուսավորության պատկերի կառուցողական բոլոր օրենքներով Արտուր Հովհաննիսյանի ներաշխարհին սերտորեն առնչվում է նրա ինքնատիպ արտահայտչալեզուն սեփական ոճը։ Դիտողի ուշադրությունը գրավում է մարդկանց նրան շարժումների մեջ խտացած ասելիքը, որով նկարիչը հետապնդում է մարդկային սիրով միավորման գաղափար, ստեղծում մարդկային զգացմունքների, ապրումների ընդհանրացում։ Մեր առջև ժամանակակից արվեստագետն է իր հղացումներով եւ դրանց մարմնավորմամբ, ով գեղեցիկն ու ճշմարիտը փնտրում է առօրյա կյանքի մարդկայինի եզրեր շոշափող երևույթների մեջ։ Je suis très honorée d'avoir été choisie comme marraine pour cette initiative exceptionnelle et unique qu'est ARCAM et de pouvoir inaugurer chez nous au siège de l'UNESCO les œuvres de cette 5e édition. Cette exposition est la suite du travail effectué lors de la dernière édition de ARCAM en Andorre. Présenter cette exposition au siège de l'UNESCO, organisation qui place l'éducation et la diversité culturelle au centre de tous les défis, ne peut que contribuer à démontrer les pouvoirs de l'art pour la paix et mettre en pratique la diplomatie culturelle. Ցուցահանդեսին ներկայացված արվեստագետի երիտասարդներն իմ շուրջ պատկերը համահունչ լինելով միջոցառման առաքելությանը խոսում է խաղաղության, միասնականության եւ արվեստի խաղաղարար նշանակության մասին։
Bon, Arkham, c'est une idée universelle. Un peu, il y a des Arkham par tout le monde. Et avant d'avoir l'idée de faire cet Arkham ou un Arkham à l'Andorre, j'avais participé dans plusieurs Arkham. Et je me rendais compte que dans une situation que tu te trouves dans un territoire hors chez toi, avec un groupe d'artistes de différentes races, différentes religions, différentes façons de penser, de manger, de tout, il y a une langue commune que c'est l'art. Alors l'art, j'ai vu qu'il me servait de chemin pour créer ce laboratoire que c'est l'Arkham, que c'est mélanger personnes de 5 continents différents, de 5 races, de 5 religions, et démontrer que c'est possible la bonne convivence entre eux. C'est possible que ces gens, pendant quelques jours, ils convivent, ils partagent, ils nous montrent les peculiarités de son coin du planète. Et en principe, c'est ça l'idée. Maintenant, c'est la 5e édition. Jusqu'à maintenant, ils ont participé plus de 150 artistes dans les Arkham à l'Andorre et plus de 90 nationalités différentes déjà. Et jamais aucun conflit, jamais aucun problème. Arkham est un vrai laboratoire pour la paix. Ce ne sont pas les paroles qui réunissent les artistes provenant des 5 continents, mais des vrais actes qui forment une passerelle d'espoir pour l'entente, l'amitié entre le peuple. Չեմ բացառում, որ Հայաստանում կլինի, որովհետև ես շատ լավ հիշում եմ նախորդ տարի կազմակերպիչների հետ նաև այդպիսի զրույց ունեցել ենք, իրենք իրենց նախաձեռնությամբ հայտնեցին ցանկություն նմանատիպ միջոցառում կազմակերպել նաև Երևանում, Հայաստանում։ Ասեմ, որ միջոցառումը ինքը այսպես շղթա էր կոնկրետ այս հավաքի պարագայում, որտեղ մինչև Փարիզ աշխատանքները նույնությամբ ցուցադրվել են նաև Նյու Յորքի ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրասենյակում, բայց գլխավոր այսպես ամփոփիչ միջոցառում հենց սա է Փարիզում, շատ կարևոր հաստատություն։